22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշեղյանը բարիօր, բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել. Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այսօր 11:30-ի սահմաններում տարածել է ապատեղեկատվություն այն մասին, թե իբր հայկական կողմը կրակ է բացել երասխի հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ստեղծել տեղեկատվական հիմք 10:15 րոպե անց, ժամը 11:45-ի սահմաններում նույն ուղղությամբ կրակ է բացել երասխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ, ինչի հետևանքով վիրավորում են ստացել երկու օտարերկրացիներ, շինարական աշխատանքներում ներգրաված Հնդկաստանի քաղաքացիներ Մուհամմադ Ասիֆը և Միրհասան Սահաջանը։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, թե մետալուրգիական գործարանի թիրախավորման հետևանքով վիրավորում ստացած երկու օտարերկրացի աշխատակիցների առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության, նրանց ցուցաբերվում է անհրաժեշտ բուժօգնություն։ Այսօր ժամը 11:45-ին արդեն ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրկին տարբեր տրամաչափի իրաձգային զենքերից կրակ են բացել երազխի հատվածում տեղակայված ներողություն հայկական դիրքերի ուղղությամբ, հայկական կողմում տուժածներ չկան։ Երեք էլ երազխի ուղղությամբ ադրբեջանի զինված ուժերի Ակի հետևանքով վնասվել է քաղաքացիական ավտոմեքենա և այլ օբյեկտ։ Փաստացի թշնամու թիրախում է եղել Նախիջևանի սահմանից 800 մետրի վրա Երասգյուղի բարեկամության փողոցում կառուցվող մետալուրգիական գործարանը։ Սա խիստ անհանգստացնող է Ադրբեջանի բնապահպանության նախարարության համար։ Բաքուն պնդում է, թե առանց այդ գործունեությունն Ադրբեջանի հետ համաձայնեցնելու Հայաստանը խախտում է իբր միջազգային բնապահպանական չափանիշները։ Պաշտոնական Երևանն արձագանքել է, գնդակոծելով երասխում օտարերկրյան ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանը, Ադրբեջանը բացահայտ արհամարանք է ցուցաբերում Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանների, մարդիրամունքների և միջազգային իրավունքի նկատմամբ։ Ադրբեջանը հետևողականորեն ապացուցում է, որ Հայաստանի հետ բոլոր ուղղություններով բանակցային գործընթացներում առաջնորդվում է միմիայն ուժի ապօրինի կիրառմամբ իր ցանկալի լուծումները Հայաստանին պարտադրելու սկզբունքով, հայտարարում է պաշտոնական Երևանը։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հունիսի 13-ին օրվա ընթացքում և երեկոյան ժամերին Ադրբեջանի զինված ուժերը շրջանգծի հյուսիսային, արևելյան և հարավարևմտյան ուղղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Այսօր ժամը 9:30-ի դրությամբ իրավիճակ արցախյան շրջանգծում հարաբերականորեն կայուն է։ Այս ֆոնին Միացյալ Նահանգները կոչի անում Հայաստանում գտնվող իր քաղաքացիներին զգուշանալ Հայաստանի սահմանային որոշ վայրեր այցելելուց։ Դեսպանատան տարածած հաղորդագրության մեջ ներառվել են Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի մարզի ճանապարհները, ճանապարհորդությունը դեպի Ջերմուկ և Լեռնային Ղարաբաղ։ Դեսպանատուն իր քաղաքացիներին հորդորում է շարունակել զգուշանալ Հայաստանի և Ադրբեջանի միջև բոլոր միջազգային սահմաններից և խուսափել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի և շփման գծի մերձակայք ճանապարհորդություններից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին, զրուցակիցներ անդրադարձել են Հարավային Կովկասում տրանսպորտային և տնտեսական հաղորդողիների ապաշրջապակման ուղղությամբ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների աշխատանքային խմբի շրջանակում տեղի ունեցած բանակցություններին։ Նիկոլ Փաշինյանը և Օվերչուկը քննարկել են երկաթուղային հաղորդակցության վերականգնմանը, կողմերի սուվերենության և իրավազորության հիման վրա սահմանային և մաքսային հսկողության իրականացմանը վերաբերող հարցեր։ Հայաստանը երբեք չի բանակցելու իր տարածքով Ադրբեջանին միջանց տրամադրելու շուրջ, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը լրագրողներին հետ զրույցում մեկնաբանել է Ալիևի հայտարարությունները, թե Զանգեզուրի միջանցքի բացումն անխուսափելի է։ Ըստ Խանդանյանի, Զանգեզուրի միջանցք բարակապակցության թեման Հայաստանի համար փակ է, սա ակնհայտ է և ընդունելի ու հասկանելի է նաև այն կողմերի համար, որոնք միջնորդում են բանակցություններում, ասել է Խանդանյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների Վաշինգտոնում պլանավորված հանդիպման հետաձգմանը, նշել, թե դա կապված էր պլանավորման խնդիրների հետ։
Եվրախորհրդանի լիագումար նիստում Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելը հայտարարել է, թե Լաչինի միջանցքում Ադրբեջանի կողմից անցակետի տեղադրումը հակասում է կողմերի միջև վստահություն կառուցելու ջանքերին։ Նրա խոսքով Եվրամիության առաքելությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացի մի մաս է, բայց այն չի կարող ամբողջությամբ փոխարինել դրան։ Ըստ նրա, միակ լուծումը դիվանագիտական տիրույթում է։ Կողմերը ցանկություն են հայտնել շարունակել բանակցությունները, իսկ հաջորդ հանդիպումը կայանալու է Բրյուսելում, որի հետ Եվրամիությունը մեծ հույսեր է կապում։ Բորելը հավաստիացրել է Ադրբեջանի հետ էներգետիկ ոլորտում Եվրամիության համագործակցության համաձայնագիրը որևէ ազդեցություն չունի Բրյուսելու դիրքորոշման վրա, Ադրբեջանի նկատմամբ ավելի լավ վերաբերմունք ցույց տալու կոնտեքստում։ Բելգիայի ֆլամանական խորհրդանի արտաքին քաղաքականության հանձնաժողովը Արցախի վերաբերյալ բանաձև է ընդունել, կոչ արել Ադրբեջանին անապաղ վերացնել շրջափակումը, ապահովել ապրանքների ծառայությունների հոսքն ու մարդկանց տեղաշարժը միջանցքով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Իրանի դեսպան Աբաս Բադախշան Զուհուրին Հայաստանում դիվանագիտական առաքելության ավարտի կապակցությամբ։ Կողմերը քննարկել են հայ-իրանական համագործակցության ընթացքն ու հեռանկարները, կարծիքներ փոխանակել նաև տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Այլ թեմաների մասին՝ դատախազությունը Տերյան 76 հաստեի ուսանողական այգու տարածքը պետությանը վերադարձնելու գործընթաց է սկսել։ Հենց այդ տարածքի վրա է կառուցվել Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանին պատկանող յանսակումբը։ Դատախազությունը հայց է ներկայացրել վարչական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել Երևանի քաղաքապետի 2015 թվականի որոշումը հողամասը ապօրինի օտարելու վերաբերյալ։ Հայցը դատարան ընդունել է վարույթ։ Հակակառուցության դատարանն էլ մերժել է Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի խափանման միջոցը փոխելու մասին պաշտպանների միջնորդությունը, նրա փաստաբանների փոխանցմամբ մոտենում է անբավարարների հարցաքննության փուլը։ Իսկ այս ընթացքում դուք բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Ադրբեջանից վերադառնալով Թվիտերյան գրառում է արել անդրադարձել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցին, վստահություն հայտնելով, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմամբ տարածաշրջանը կհասնի շատ ավելի բարեկեցիկ պայմանների մեջ բերում եմ։ Իլհամ եղբորս հետ լիարժեք կոորդինացված և համակարգված կերպով իրականացնում ենք այս երկխոսության գործընթացը։ Հավատում եմ նաև, որ Ալահի կամքով մոտ ժամանակներս տեսնելու ենք այս շփումների դրական արդյունքները, գրել է Էրդողանը Թվիտերյանի էջում։ Թուրքիայի նախագահի հետ Բաքու մեկնած պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը հայտարարել է, թե իրենց ադրբեջանցի եղբայրների հետ մեկ ազգ երկու պետություն սկզբունքի շրջանակում առավել ակտիվ են իրականացնում գործունեությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ հանդիպանը Գյուլերը նշել է, թե պատրաստ են հնարավոր ամեն տեսակ աջակցություն ցուցաբերել։ Ադրբեջանի ուժեղ բանակն ավելի առաջ տանելու համար շարունակելու են ՆԱՏՕ-ի ստանդարտներով համատեղ վարժանքները։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ադրբեջանում դեսպան է նշանակել Միխայել Եվդոկիմովին, նա փոխարինելու է Միխայել Բոչարնիկովին։ Ի դեպ, Եվդոկիմովը զբաղեցնում է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների առաջին դեպարտամենտի տնօրենի պաշտոնը։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանի թեկնածու Էլ Մարկ Լիբն է։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում նա հայտարարել է, թե իր թեկնածությունը հաստատելու դեպքում կշարունակի Վաշինգտոնի ջանքերն Ադրբեջանի և Հայաստանի միջև արդար և կայուն խաղաղության համաձայնությունը։ Այս հակամարտությունը չունի ռազմական լուծում և Միացյալ Նահանգները պետք է շարունակի դատապարտել բռնությունը կամ բռնության սպառնալիքները, հավաստիացրել է դեսպանի թեկնածուն։ Վրաստանի խորհրդարանն էլ ձայների 80% աջակցելով Վրաստանի և Ադրբեջանի կառավարությունների միջև պաշտպանական համագործակցության մասին համաձայնագիրն է ընդունել, այն ներառում է ռազմական կրթություն, ուսուցում և վարժանքներ, նյութատեխնիկական ապահովում, ռազմական բժշկություն, ռազմական օրենսդրություն և համագործակցության ուղղություններ ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի շրջանակում։
Donald Trump-ը Miami դատարանը ներկայացել գաղտնի փաստաթղթերի ապօրինի պահման արդարադատությանը խոչընդոտելու գործով, նախկին նախագահին ֆորմալ ձերբակալել են մեղադրանք առաջադրել, ապա ազատ արձակել։ Trump-ը հայտարարել է, թե իրեն մեղավոր չի ճանաչում։ Նրան մեղադրանքի առաջադրվել ազգային պաշտպանության առնչվող տեղեկության միտումնավոր պահպանման 31 կետով, յուրաքանչյուրի դեպքում առավելագույնը 10 տարի ազատազրկման սպառմամբ։ Ֆրանսիայի ազգային ժողովը ձայների մեծամասնությամբ ընդունել է նոր ռազմական ծրագրի մասին օրենքը, հանդիմությունը եւս կողմ է քվեարկել ռազմական բյուջեն 400 միլիարդ եվրոյից ավելի դարձնելու նախագծին։ Ռազմական բյուջեն ռեկորդային դարձնելու հիմնավորման մեջ նշվում են Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինական ճակատում, Իրանի եւ Հյուսիսային Կորեայի միջուկային ծրագրերը, լարվածությունը Աֆրիկայում։ Ոստիկանությունը խոզարկել է Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզի տունը։ Քնչական գործողություններ իրականացվել են 2007 թվականի լիբիական իշխանությունների կողմից նրա ընտրաշավի հնարավոր ֆինանսավորման գործի շրջանակում։ Նշվում է, որ քննիչները հարցը քննել են պետության նախկին ղեկավարին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Կրեմլում ռազմական թղթակիցների հետ հանդիպան ասել է, որ Ռուսաստանն իրեն իրավունք է վերապահում օգտագործել սպառված ուրանով զինամթերք, սակայն ըստ նրա դրանք օգտագործվում են միայն ի պատասխան հակառակորդի կողմից նման արկերի կիրառման։ Պենտագոնը հայտնել է, որ Կիևին մինչև 325 միլիոն դոլարի լրացուցիչ ռազմական օգնություն հատկացնելու մասին, ընդհանուր առմամբ նահանգները ավելի քան 40.7 միլիարդ դոլարի ռազմական օգնություն է հատկացրել Կիևին։ Անցած գիշեր ռուսական ուժերը հրթիռակոծել են Օդեսան, Սևծովից քաղաքի վրա կալիբր տեսակի 4 հրթիռ է արձակվել։ Ուկրաինական զինված ուժերի հարավ խմբավորումը հաղորդում է, որ հրթիռներից երկուսը ոչնչացվել են, բայց մյուս երկուսի հարվածի հետևանքով զոհեր եւ ավերածություններ կան։ Հրթիռներից մեկն ընկել է պայեստային շինության վրա, որտեղ 3 աշխատակից է զոհվել եւս 7-ը վիրավորվել։ Ուկրաինական զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 217,100 ռուս զինվորի, ոչնչացվել է 3,939 տանկ, 7,648 զրահամեքենա, 3,786 ռետանային համակարգ, համազարգային կրակի 601 հակաօդային պաշտպանության 364 համակարգեր, 314 ինքնաթիռ և 301 ուղղաթիռ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։